Քաղաքագետների հայկական ասոցիացիայի խորհրդի նախագահ պարոն Միհրան Շահզադեյանը եւ իրավական կամայնակացության դեմ, հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն մեր Հայաստանի առաջին օմբուդսմանը Լարիսա Ալավերդյանը եւ պարզվեց, որ ինձ չէին տեղեկացրել մեր հյուրն է նաեւ պրոֆեսոր Բանասյանը։ Նույն կազմակերպության վարչության անդամ։ Խոսքը տանք երևի պարոն Շահզադեյանին, թե Ես ուղղակի երկու խոսք ասեմ։ Գիտեք, վերջի ժամանակներում ինչ էլ որ մենք անց ենք կացնում կամ ուրիշները անպայման հարց է ծագում, դուք ումական եք, ինչական եք։ Մենք ուրեմն ես ուզում եմ հստակեցնել, որ մենք գիտահետազոտական եւ գիտափորձագիտական եւ այս առումով ներկայացնեմ ուրեմն ազգային ակադեմիայի թղթակից անդամ դոկտոր պրոֆեսոր Մանասյան Ալեքսանդր եւ գիտությունների տեխնացու եւ ասոցիացիայի նախագահ պարոն Միհրան Շահզադեյանը եւ ձեր խոնարհծառա ես ինչպես ինձ ներկայացնում եմ փորձանքագետ Լարիսա Ալավերդյան եւ այս առումով մենք այսօր մեր տված թեմայի մեջ իհարկե բավականին շատ թեմաներ կան, բայց մենք անդրադառնալու ենք հիմնականում երկու մեր կարծիքով կարևորագույն թեմաներին, դա այսպես կոչված անկլավների թեման է եւ այսպես թմկահարվող տրիպ ընթացը ընթանում է, թեկուզ մեզ համար այդպես էլ պաշտ չեն, որոնք են այդտեղ իրավական բավականին կոշտ եւ բարձ բոլորիս համար իրավական հիմքերը։ Դեյանն է անպայման պարոն Մանասյանը կանդրադառնա եւ եթե հարկ լինի ես կավելացնեմ կամ ինչ որ մի բան կարամ դիտարկում անեմ։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Շահզադեյան։ Տիկին Ալավերդյանը անկլավների խնդրը այսպես լուրջ խնդիրներից մեկն է, որը որ մեծ ազդեցություն կարող է ունենալ ամբողջ վերջի շրջանում տպավորություն է ստեղծվում, որ Հայաստանի իշխանությունները դեմ չեն Ադրբեջանին հանձնել մեր հանրապետության որոշ տարածքներ, դրանք անվանելով ադրբեջանական անկլավներ։ Օրինակ, Տիգրանաշերը, որը ռազմավարական մեծ նշանակություն ունի մեր ազգային անվտանգության համար։ Որպես իրավական հիմնավորում վկայակոչում են քարտեզներին եւ 1991 թվականի Ալմաթայի հռչակագիրը։ Եկեք պարզենք, ինչքանով այդ հիմնավորումները կարող են, ասենք, բավարար լինել, կամ ինչքանով նրանք համապատասխանում են իրականությանը։ Ինչպես հայտնի է, պետության տարածքը եւ նրա սահմանները սահմանվում են իրավական ակտերով, այլ ոչ թե քարտեզներով, հանրագիտարաններով կամ առանձին հեղինակների մեկնաբանություններով։ Դրանք որոշվում են բացառապես միջազգային իրավունքի նորմերով եւ համապատասխան ներպետական իրավական ակտերով։ Պետությունների մեջ սահմանների իրավական համագրումը կատարվում է միջպետական պայմանագրերով, իսկ զինված հակամարտություններից հետո նաեւ խաղաղության պայմանագրերով։ Քարտեզները, այդ թվում խորհրդային տարիներին կազմված վարչական քարտեզները կարող են ծառայել որպես տեխնիկական տեղեկատվության աղբյուր, սակայն ինքնին իրավական ուժ չունեն պետական սահմանները սահմանելու կամ փոփոխելու համար։ Հետևաբար, Հայաստանի Հանրապետության տարածքի որևէ հատված չի կարող հիմնվել միայն քարտեզագրական կամ պատմական փաստաթղթերի վրա։ Այդ հարցը պետք է գնահատվի բացառապես գործող միջազգային իրավունքի, Հայաստանի Հանրապետության իրավական ակտերի եւ Հայաստանի ու հարևան պետությունների միջև իրավաբանորեն պարտադիր ուժ ունեցող համաձայնագրերի համատեքստում։ Այս առումով առաջի հերթին
անհրաժեշտ է արձանագրել մի հիմնարար հանգամանք խորհրդային միության իրավական առումով միությունում իրավական առումով անկլարներ գոյություն չեն ունեցել։ Այդպիսի կարգավիճակ սահմանող կամ նույնիսկ անկլավ եզրույթն օգտագործող որևէ իրավական ակտ չի ընդունվել։ Այն հնարավոր չէ գտնել ոչ ԽՍՀՄ սահմանադրություններում, ոչ Միութենական Հանրապետությունների սահմանադրություններում, ոչ էլ խորհրդային որևէ այլ նորմատիվ իրավական ակտում։ Հետևաբար, օրինակ Տիգրանաշենը կամ այլ բնակավայրեր անկլավ անվանելը չունի իրավական հիմք։ Նման ձևակերպումները լավագույն դեպքում պայմանավորված են իրավական հարցերի ոչ լիարժեք ընկալմամբ, իսկ վատագույն դեպքում հանրային կարծիքի վրա ազդելու նպատակով ունեցող քաղաքական մանիպուլյացիաներով։ Ավելին, Խորհրդային Միության Սահմանադրական համակարգում Միութենական Հանրապետությունների տարածքային փոփոխությունները չէին կարող իրականացվել կամայականորեն։ Եթե մի հանրապետության տարածքը որևէ հատված պետք է փոխանցվեր մյուսին, ապա դրա համար անհրաժեշտ էր, որ ոչ միայն համապատասխան հանրապետությունների համաձայնությունը, այլև ԽՍՀՄ բարձրագույն պետական մարմինների հաստատումը։ Դա բխում էր ԽՍՀՄ սահմանադրական կարգավորումներից, որոնցով հստակ սահմանվում էր, որ Միութենական Հանրապետության տարածքը կարող է փոփոխվել միայն նրա համաձայնությամբ և ԽՍՀՄ կողմից համապատասխան հաստատումից հետո։ Այլ կերպ ասած, որևէ տարածքային փոփոխություն չէր կարող իրավական ուժ ստանալ առանց ԽՍՀՄ Գերագույն խորհրդի կամ օրենքով լիազորված միութենական մարմնի որոշման։ Մեր ուսումնասիրությունների ընթացքում չենք հայտնաբերել որևէ իրավական ակտ, որով ստեղծվել կամ ամրագրվել են Հայաստանի կամ Ադրբեջանի տարածքում այսպես կոչված անկլավներ։ Պետք է հաշվի առնել Պարոն Շահզադեյան, կներեք, ընդհատում եմ, բայց եկեք համաձայնվեք, որ չգիտեմ գրանցվել են, չեն գրանցվել, ոնց եղել, բայց ես լավ հիշում եմ, որ ասենք այդ գյուղը առաջ կոչվում էր Քյարքի, չէ, եւ դա ադրբեջանցիներ էին ապրում, եւ այդ գյուղը ենթարկում էր ոչ թե Հայաստանի Հանրապետության ղեկավարության, այդ թեման ոնց է գա, ասենք թե նույն Արցվաշենն էլ ասում եք անկլավ չի եղել, բայց Արցվաշենն էլ եղել է ուրիշ հարց է, որ Արցվաշենը նժարի վրա դնել Արցվաշենն ու Քյարքին, դա շատ սխալ է, բայց մենք պետք է ընդունենք, որ Արցվաշենն էլ եղել է նրանց տարածքի մեջ, բայց ենթարկվել է Հայաստանի, չէ։ Հիմա ես աշխատում։ Այս ուրվադրությամբ արդեն չեն աշխատում, չէ՞, եկեք մտածեք հիմա ինչա պետք է անել։ Տեսեք, ես այդ մասին ուզում եմ ասել հատուկ ուզում եմ նշել։ Տեսեք, ուրեմն ԽՍՀՄ նախարարների խորհրդի 1979 թվականի հոկտեմբերի 16-ի թիվ 940 որոշմամբ նախատեսում էր, որ ձեռնարկությունների, միավորների, կազմակերպությունների, հիմնարկների, ինչպես իրականացվել համապատասխան հանրապետությունների նախարարների խորհրդի որոշումներով։ Ուրեմն, բայց դա չէր նշանակում, որ դա վերաբերում էր բացառապես գույքի եւ կառավարման համակարգին։ Դա չէր նշանակում, որ եթե մի տարածք, մի ասենք գյուղական, ասենք ինչ որ գյուղ կամ ինչ որ նման մի բնակելի վայր տվել են այս ռայսովետից մյուս ռայսովետի, ասենք ադրբեջանական ռայսովետի կառավարման համար, դա չէր նշանակում, որ այդ տարածքն են տվել Հայաստանից վերցել են, տվել են Ադրբեջանին։ Տարածքը մի հանրապետությունից փոխելու մյուս հանրապետություն պետք է ունենար իրավական որոշումներ, իրավական հիմնավորումներ, նման որոշումներ, նրան նման բան գոյություն չի ունեցել։ Ուրեմն նորից եմ փոխանցել մյուս հանրապետության սեփականություն, բայց չէր նշանակում, որ այդ հողը տարածվում է, ասենք, այլ հանրապետության։ Դա չէր կարող այդպիսի բան լինել։ Որոշումը հետևյալն էր, եթե հողատարածք, ինչ որ հող փոխանցում է մի հանրապետությունից մյուս հանրապետություն, դա պետք է ունենար իրավական հիմք եւ հաստատվեր ուրեմն Խորհրդային Միության
գերագույն մարմինների կողմից նման փաստաթղթեր չկա։ Ուրեմն անկլավ ասելը, անկլավը ուրիշ բան է, անկլավը դա այն տարածքներ, որը պատկանում է մի երկրին, բայց գտնվում է մյուս երկրի տարածքի մեջ։ Այսպեսի բան գոյություն չուներ եւ չէր կարող գոյություն ունենալ խորհրդային միությունում։ Սրա մասին է խոսքը գնում։ Հիմա ինչ պետք է անենք, դա գլխավորը։ Ինչ որ սովետական միությունում ա եղել, գիտեք ինչ, այն ինչ որ եղել է, ես մի ուրիշ օրինակ բերեմ, մի ժամանակ մի 12 տարի առաջ էր կոնֆերանս էի Դագեստանում, հարևանս չեչեն ժուրնալիստ էր, որ հարցը հասավ Ղարաբաղի հարցին, ասեց, այդ թեմայի մեջ չխոսես, Ղարաբաղը ձերն է, ուտեղ ոչ մի կասկած չկա, ասում եմ, ինչից որոշեցիր, էլի պատմականը, ոչ պատմական, ոչ ուրիշ ձևի։ Շամիլը իմա ասել է, ում թուրը ավելի սուրա, նա էլ ճիշտ է, հա։ Հիմա դուք հաղթել եք, ուրեմն ձերն է։ Հիմա ով ուժեղա, նա էլ ճիշտ է։ Հիմա գնում է դրա մասին է խոսակցությունը այսօրվա դրությամբ ասել։ Մենք ասել ենք ցավոք սրտի օրինակները բերենք, չբերենք սովետականությունը ոնց է եղել, չէ՞։ Էլի անելու են ինչ որ ինձ հետաքրքիր դրա դեմ առնելու էլի։ Այդ դուք ինչ կարաչարեք։ Եթե այդպեսի տրամաբանությամբ մենք մոտենանք, ուրեմն եթե ուժի հարցով է միայն լուծվում, ասենք ուժով է լուծվում, չէ՞, ուրեմն այն 240 քառակուսի կիլոմետրը, որ ադրբեջանցիները զավթել են մեր սուվերեն տարածքից, պետք է դրա մասին չխոսենք, ասենք զավթել են, ուժ ունեն, զավթել են, բայց մենք ասում ենք, չէ, դա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքն է։ Նույնը սա են, այս տարածքները մեր հանրապետության սուվերեն տարածքներն են։ Ճիշտ եք ասում, բայց եթե հիշեք, որ Ալիևը միշտ հղում է անում իրավունքին։ Մենք խնդիր ունենք այստեղ, այսինքն եթե Ալիևը խոսում է անկլավների մասին եւ հղում է, որ այդ փաստարկները գոյություն չունեն, ավելին, մենք պետք է բոլորս հիշենք, որ Ադրբեջանը իր սահմանադրական հռչակագրով հստակ հրաժարվել է սովետական միության իրավահաջորդությունից, սովետական, երբ որ այսօր նույն այդ պետության ղեկավարը ասում է, որ հիմնում է ինքը, լինի դա դեկլարացիայի վրա Ալմատայի, լինի դա սովետական քարտեզների վրա, դա ավելի քան մերժելի է։ Ես գիտեք ինչ ասեմ, Լարիս Ասատրյան, նայեք, տեսեք, մենք ասում ենք, թե ուժի միջոցով կարող եմ վերցնել, բայց տեսեք, եւ ինչպես ասեց Տիկին Ալավերդյանը, Ադրբեջանի կողմը անընդհատ բերում է փաստարկներ իրավական։ Բացի դրանից, մեր իշխանություններն էլ խոսում են այն մասին, որ Ալմատայի հռչակագրով այդ տարածքները ճանաչվել են Ադրբեջանի տարածքներ։ Ես դրա մասին ուզում եմ առանձին խոսել։ Եթե դուք վերցնեք ընթերցեք ընդունված, ուրեմն դուք կտեսնեք, որ այնտեղ խորհրդային հանրապետություն, խորհրդային հանրապետությունների սահմաններ, որոնք ճանաչվել են պետական սահմաններ, ոչ մի բառ չկա, ոչ մի նշում չկա, ոչ մի տառ չկա, բայց փորձում են այդ բանը, հռչակագիրը համարելով միջազգային պայմանագիր, Ադրբեջանը զորքով մտավ գրավեց, էլ ինչ որ հիմք կա, պետք է եւ այլն չկա։ Բայց եթե մենք խոսում ենք հիմքերի մասին, եւ այսօրվա իշխանությունները խոսում են հիմքերի մասին, եւ Ադրբեջանն է խոսում հիմքերի մասին, եւ ինչ որ մանիպուլյացիայի մարդկանց, ասենք, հասարակական կարծիքի հետ կապված եւ հիմք են ուզում ստեղծել, որը որ գոյություն չունի։ Ձեր թույլտվությամբ, եթե պարոն Մանասյանը ունի ասելիք այդ նույն հարցը։ Տարածքային հարցերի լուծման դեպքում կա երկու ընդունված մոտեցում գործող։ Մեկը իրավականն է, որի մասին քիչ առաջ խոսվեց, մյուսը քաղաքական դիվանագիտական մոտեցումն է։ Հիմա մենք ընկել ենք հարցի կարգավորման, ինձ այդպես է թվում, տպավորությունս այդպեսին է, հարցի կարգավորման քաղաքական դիվանագիտական դաշտում ենք փորձում գործել, այն դեպքում, երբ Ադրբեջանը հենց իրավունքից է խոսում, ինչպես քիչ առաջ շատ ճիշտ ձևով ասվեց։ Հիմա դիվանագիտության մեջ երբ է կողմը, կոնֆլիկտի կողմը ասում ճշմարիտ բան։
երբ է նա ասում դիվանագիտորեն հարմար բան, եթե նա խնդիրը գիտի ճշմարիտ ձևով, եթե նա խորապես թեմային չի տիրապետում, բայց դիվանագիտական այլ բաներ անել, բայց պարտադիր է ճշմարտության իմացումը, ճշմարտության չիմացման բիծ սխալ բաներ ենք անելու, հիմա, որն է ճշմարտությունը այդ տարածքների դեպքում, Պարոն Շահզադյան ասեց, որ այսպես կոչված անկլավների, իրենք էքսկլավ են ասում, դրանց մասին իրավական հիմքեր չկան, օրինական հիմքեր չկան, բայց տեսեք, խնդիրը գնում է այդ ում տարածքն է, Ադրբեջանը ասում է ում տարածքն է, իմ տարածքն է, չէ, Ադրբեջանը ասաց է դա է, իմ տարածքն է, այդ դեպքում հարց է ծագում, իրեն ամբողջական Ադրբեջանի որպես հանրապետության տարածքը որն է, որտեղ է դա, տեսեք, ինչպես է ձևավորում սահմանները, կամ պատերազմի արդյունքով պայմանագրերով, կամ հանրաքվեներով, ժողովուրդը հանրաքվե անում, եւ ասում այնտեղ որտեղ հանրաքվե է եղել իմն է, բայց Ադրբեջանը այդպես չի վարվել, տեսեք նա մենք ունեցել ենք սովետական միություն, փլուզվել է եւ եղել է օրենք 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքը, որ ասում էր, եթե միությունական հանրապետությունը դուրս է գալիս խորհրդային հանրապետությունից, խորհրդային միությունից, ապա նրա կազմի մեջ մտնող ինքնավար կազմավորումները իրավունք ունեն անկախանալու։ Ադրբեջանը փորձել է խորամանկել։ Նա ասել է ես դուրս չեմ գալիս։ Ես ուղղակի վերականգնում եմ, հռչակում եմ 1918-20 թվականների ադրբեջանական հանրապետությունը։ Դրանով մի տեսակ անտեսելով որ խորհրդային Ադրբեջանը եղել է ապօրինի կառույց, բոլշևիկների ստեղծած ապօրինի, հարց է ծագում, ապօրինի կառույցը, ապօրինի կազմավորումը օրինական սահմաններ ունենում է, սովորական հարց, ապօրինի կազմավորումը օրինական սահման կարող է ունենալ, բարձ է որ ոչ, բայց նա հրաժարվել է խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից, համարել է այն ապօրինի եւ հիմա անդրադառնում է խորհրդային Ադրբեջանի այսպես կոչված քարտեզներին։ Քիչ առաջ ասվեց, որ այդ քարտեզները չեն հիմքը։ Հիմքը իրավական հիմք ունի նա հռչակած։ Սահմանադրական ակտով, անկախության սահմանադրական ակտով գրել է այսպես, որ ադրբեջանական հանրապետության տարածքները պատմականորեն ձևավորված սահմաններում անհեթեթ դրույթ եւ երբ հայտնի է դարձել որ դա անհեթեթ է հրատարակած կա ես ունեմ Բակինսկի ռաբոչին այդ բովանդակությամբ նրանք համացանցից հանել են այդ բառերը ստացվում է որ ընդհանրապես եթե հանել ես տեսեք ինչի են գրել ախր դա երկար մի քիչ երկար նյութ է փոքրիկ ինչ երկար նյութ է ուրեմն իրենք վերականգնել են 18-20 թվականների ադրբեջանական հանրապետությունը, որը իրեն հռչակել է արևելյան եւ հարավային Անդրկովկասում, իրավաբանորեն անհեթեթ բան, նոնսենս։ Սրանք որոշել են դա չասել, ասել որ դա ավելի անհեթեթ է։ Եվ հիմա դրանից են հրաժարվել եւ համացանցը որ բացեք այդ բառերը չկան։ Բայց հռչակվածը դա է։ Իսկ եթե այդ բառերը չկան, հարց է ցակում, բա ո՞րն է, ընդհանրապես չկա, միջև որս նա հռչակված սահման չունի, որպես գաղտնիք ասեմ ձեզ։ Ոչ մի հռչակված տարածք ու սահման Ադրբեջանը չունի, որովհետև ամեն անգամ նույնիսկ այն բանից հետո ուշադիր, այն բանից հետո երբ Եվրոպայի բանով նա Ալմաթա է գնացել առանց հանրաքվեի առանց սահմանների է գնացել սպասեք Ալմաթայի Ադրբեջանը հռչակված սահմաններ չի ունեցել Եվրոպան ասել այ մարդ մի հանրաքվե արա հանրաքվեին արել եւ հանրաքվեում գրված է դուք համաձայն եք սահմանադրական ակտի այդ դրույթին որը հիմարություն է եղել որտեղ սահմաններ չկա այդպես էլ միջև որս նա հռչակված սահմաններ չունի ես սովորաբար իմ ելույթներում առանձնացնում եմ երկու բան։ Առաջինը Ադրբեջանը միջև որս հռչակված սահմաններ չունի եւ երկրորդը
Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հռչակվել է ոչ սովետին, ոչ այսօրվա Ադրբեջանին պատկանող տարածքներում, որովհետև դեկտեմբերի 10-ին են հռչակել, դեկտեմբերի 8-ին ոչ սովետական միության պատկանող տարածքում։ Միջևորս էլ դա այդպես է։ Եվ միջևորս էլ Ադրբեջանը ունի հռչակած իրավաբանորեն հիմնավորված տարածքներ։ Ձեր թույլտվությամբ ես ասեմ, որ այդպիսի ոչ վեճիկը նախատեսվում է Եվրոպայի կողմից։ Ես հիշեցնեմ, որ Եվրոպան միջամտել է եւ հստակեցրել է, որ եթե լինեն որևէ այնպիսի վեճեր նորանկախ պետությունների, որոնք որ իրենք կճանաչեն, եթե իրականացվեն այս պահանջները, մարդու իրավունքներ եւ այլն, թողնում է մի կողմ, որ դա չի իրականացվել։ Հստակեցվել են շատ պարզ այս փաստաթղթում, որը որ լույս է տեսել, այո, 23-ին դեկտեմբերի 91 թվականի Ալմատայից հետո։ Եթե կան որևէ վեճեր, ես ուղղակի թարգմանում եմ ռուսերեն է այստեղ գրած, ես կարդամ ռուսերեն այն, ինչ որ կարևոր է, все вопросы, касающиеся правопреемства государства и региональных споров, передаются в арбитраж։ Այսինքն մենք հստակեցնենք, որ Ադրբեջանը եթե չասեր, որ ինքը ունի հիմքեր, քանի որ ինքը չի զավթել, չի գրավել, ինչպես որ գրավել է Արցախը, նա չի գրավել այսպես կոչված անկլավները, որոնք որ տեղի են ունեցել միասնական մեկ պետությունում, սովետական միության սահմաններում, եւ այս առումով չլինելով հաստատված որպես այլ հանրապետության մաս սովետական միության կենտրոնական մարմիններից, այսօր նրա բոլոր նկարտումները այդ տարածքների հանդեպ ամբողջովին իրավաբանական առումով առ-ոչինչ է։ Մենք պնդում ենք դա հենց որպես փորձագիտական, թող Ադրբեջանը հայտարարի, որ քանի որ ինքը հաղթել է, եթե ինքը հաղթել է, կարող է պահանջել այս տարածքները։ Մենք խոսենք ուրիշ լեզվով, բայց Ադրբեջանը անընդմեջ հղում է անում միջազգային իրավունքի։ Եվ մենք այս առումով մեր այսօրվա նպատակը նա է, որ ցույց տալ, եթե պետք է մենք իմանանք, եթե իրավական դաշտում ենք, Ադրբեջանը չունի ժամանակին, սովետական ժամանակ, տեղական ինքնակառավարման մարմիններով եւ մի պետության մեջ հանդես եկող հանրապետությունների միջև տեղի են ունեցել ինչ-որ համաձայնություններ։ Դա անցել է, Ադրբեջանը մեզ օգնում է, որևէ իրավահաջորդությունից։ Սա է խնդիրը։ Ուրեմն ձեր կարծիքը, որը տարիներ առաջ կիսում էր նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես ցիտեմ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը։ Մենք պետք է հասկանանք քարտեզների վրա գրված անկլավների իրավական հիմքը, անկախ նրանից դրանց համար իրավական հիմք կա թե ոչ։ Մենք լրջորեն կասկածում ենք, որ այս գործողությունները ունեն իրավական հիմք։ Այսինքն կասկած է ինքը հայտնում, բայց այսօր չգիտես ինչու, այսինքն մենք հասկանում ենք ինչու, իրեն դիրքորոշումը դիամետրալ փոփոխվել է։ Այսինքն հիմա ասում են Ալմատայի հռչակագիր եւ քարտեզներ։ Ուրեմն նորից են կրկնում, ոչ քարտեզները, ոչ էլ Ալմատայի հռչակագիրը, որում որևիցե բառ չկա այդ մասին, չի կարող իրավական հիմք հանդիսանալ։ Ես ուզում եմ, որ ինձ թվում է մեր հանրության որոշ շրջաններում թերագնվում է ամենակարևոր ստրատեգիական ճանապարհների վրա։ Եթե հանձնվեց Տիգրանաշենը Ադրբեջանին, սերվիտուտի իրավունքով Հայաստանը պարտավոր է նրան տալ ճանապարհ դեպի Նախճեվան։ Այդ ճանապարհը ես չեմ կասկածում կլինի էքստերիտորիալ, արտատարածքային։ Եվ այնտեղ Տիգրանաշենում չեմ կասկածում, որ կտեղակայվեն ադրբեջանական որոշ, ասենք, զորքեր, որոշ զինված ուժեր։ Եվ այնտեղ մի հատ պրովոկացիա կանեն, դա մենք գիտենք, որ այդ պրովոկացիաներում Ադրբեջանը արդեն մեծ փորձ ունի։ Տերորիստները, ֆաշիստները հարձակվեցին մեր վրա, մենք ստիպված ենք անվտանգության գոտի անել այդ Տիգրանաշերի պաշտպանելու համար։
ինչպես դուք եք անում ժամանակին Արցախում։ Եվ եթե մտնեն նրանք 15-20 կիլոմետր Տիգրանաշենից այդ անվտանգության գոտին անեն, փաստ ստեղծել Սյունիքի հետ կապված։ Սա պետք է հասկանալ եւ գնահատել ճիշտ։ Սա իհարկե այն մի, ասենք, սցենարն է, որը իրոք ռեալ ուզում ենք այդ հիմքերը, որ կան այդ անկլավները հասկանալու համար եւ այդ հարցերը լուծելու համար, չլինի այնպես, որ սրա ուզածով, Ալիևի ուզածով կամ Էրդողանի ուզածով կամ մեկ ուրիշի ուզածով այնտեղ մեր տարածքների հարցը լուծեն, այլ պետք է դա դրվի լուրջ իրավական հիմքերի վրա։ Ես ճիշտ ասած Ալիևն եմ արտահրավերից պես ասած նետում, ասում է, որ ես իրավունքի վրա եմ հիմնվում, հիմա մենք ցույց ենք տալիս, որ բացարձակապես որևէ հիմք իրավական չունեն Ադրբեջանի ուղղակի նկրտումները Հայաստանի Պարզվեց, все точки над «и» поставлены։ Այս մի հարցը պարզեցինք։ Հիմա անցնենք տրիպ ճանապարհին, հա, որ մի խնդրեմ էլ շատ լուրջ դա կարող է լինել եւ հաշվի առնելով որ մեր անոնսը մեր էս ասուլիսի փոփոխվող գլոբալիստական էս շարժման մեջ ուժերի ձևաբաշխումա կատարվում, համեր խոսանք, որ մենակ այստեղ արդեն մի հատ ֆակտոր էլ է երևում, Պարսկաստանի ֆակտորն է, հա, երևալու, որ նա ինչ է անելու։ Ձեր դիտությամբ, քանի որ էլի հիմնական զեկուցողը պետք է լինի պարոն Շահզադեն, ես ուղղակի մի ակնարկ կանեմ, այսպես Զբիգնև Բժեզինսկու դեռ 30 տարից արվել դրանից առաջ ինչպես է ինքը խոսում արևելյան Կովկասի, կներեք, հարավային Կովկասի մասին։ Նա խոսում է, որ սա հերթական կոչված Բալկաններն են, եւ այստեղ Միացյալ Նահանգները պետք է լինեն առաջնային դիրքերում, հստակ դնելով խնդիր, դուրս մղել Ռուսաստանը այստեղից։ Դա եղել է 30 տարուց առաջ ավել միջև անգամ։ Այսինքն այդ ռազմավարական խնդիրը դրվել է տասնյակ տարիներ առաջ եւ այսօր այն ինչ որ տեղի ունենում տրիպ անունի ներքո անթակույց եթե մարդիկ կասկածում են թող նայեն ուղղակի իրոք քարտեզին ինչ է անում տրիպը ուղղակի սահմանափակում է Հայաստանի Հանրապետության շփումները Իրանի հետ, Իրանը փաստորեն կտրվում է, բայց եւ մյուս կողմից կտրվում է Ռուսաստանից, բայց ավելի մանրամասն եւ այսպես ավելի հիմնավոր կխնդրեինք, որ պարոն Շահզադեյանը ելույթ ունենա։ Մենք արդեն տեղյակ ենք, որ հուլիսի 16-ին կառավարությունը հավանություն է տվել Հայաստանի Հանրապետության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև Թրամփի երթուղին հանուն միջազգային խաղաղության եւ բարգավաճման TRIP նախագծի ռազմավարական համագործակցության շրջանակային համաձայնագիր վավերացնելու մասին օրենքի նախագիծ եւ ներկայացրել է Սահմանադրական դատարան։ Հիմա խոսքը, ինչպես ասեց Լարիսա Ասատուրովնան, խոսքը գնում է նաև թե ինչ իրավական հիմքերի վրա պետք է լինի դա։ Դա պետք է լինի ինչ որ մեկի ցանկությամբ կամ մեկի թելադրանքով, թե պետք է լինի այդ ճանապարհը իրավական հիմքերի վրա։ Եթե իրավական հիմքերի վրա դա չդրվի, իսկ միջազգային հանրությունը միջազգային իրավունքում շատ կարգավորումները այնտեղ դրիվ կան հստակ եւ բոլոր կողմերը այնտեղ բանեն արել, վերլուծվել են եւ հաստատվել են եւ մենք կարող ենք այդ բաներից կարգավորումներից օգտվել։ Սա ինչ որ մի նոր բան չի, բազմաթիվ այդպիսի միջազգների մասին կան որոշումներ, ՄԱԿ-ի որոշումները եւ այլ միջազգային մարմինների որոշումները եւ դրանք կարող են հիմք հանդիսանալ մեզ համար, որ մենք կարգավորենք։ Եթե դա չկարգավորվեց, այստեղ ռիսկերը շատ մեծ են։ Ինչպես դուք ասեցիք, պարոն Ալոյան, ուրեմն Իրանի դիրքորոշումը, մենք գիտենք այս
մի որոշ ժամանակ առաջ մենք գիտենք, չէ, Սյունիքում անցկացրեցին նրանք ինչ-որ ժողով եւ նրանք պարզ ասեցին, որ իրենց համար սա բավականին լուրջ վտանգ է, իրենք այդպես են համարում։ Եվ դրա մասին խոսում են Իրանի բարձրաստիճան ղեկավարները եւ այսպես պարզ հասկանալի մեզ հասկանալու են տալիս, որ եթե այնտեղ տեղադրվելու են ամերիկյան ինչ-որ զինված մարդիկ, ամերիկացիներ, դա իրենք կարող են դիտել նաև որպես իրենց համար, Իրանի համար լրջագույն վտանգ։ Բացի դրանից մենք հասկանում ենք, սա միայն Իրանի խնդրեմը չի, սա նաև Ռուսաստանի խնդրեմն է, որտեղ այն հյուսիս-հարավ ճանապարհը, որ պիտի գնա փակվում ճանապարհ։ Իսկ քանի որ այդ իրավական կարգավորումները այսօր պարզ չեն, հստակ չեն, մենք չգիտենք այդ սահմանում սահմանապահներ են կանգնելու, հայ սահմանապահները, թե ովքեր են կատարելու, հայերը, թե մենք այլ ինչ-որ մի ազգի ինչ-որ ներկայացուցիչներ։ Սա մեծ խնդրեմ է եւ Իրանի համար եւ Ռուսաստանի համար։ Ռուսաստանը զգուշացնում է, ասում է, դուք գտնվում եք Եվրասիական տնտեսական համագործակցության միության մեջ։ Եթե այնտեղ գնան ապրանքներ, որոնք որ խախտում են այն տնտեսական, ասենք, մաքս լինելով Ղազախստանում, Աստանայում եւ մեր ղազախ բաներին, գործընկերներին այդ մասին ասեցի եւ նրանք էլ սկսեցին մտահոգվել, թե ինչպես պիտի Ղազախստանի, ասենք, ապրանքները եւ այլն եւ տնտեսական միության բանը մաքսային կոդեքսը։ Սա խնդիրներ են, որոնք որ չեն լուծված։ Եվ մենք պետք է հասկանանք, որ այստեղ այն ինչ որ հայտարարել, սա էլ հասկանալի բան չէ, թե ինչ բան է front office, back office, ով է կանգնել որպես սահմանապահներ։ Ասում են, թե վերջնական որոշումները թողնել ու չթողնել, ասենք, պետք է լինի Հայաստանի, բայց ինչպես պետք է դա կատարվի։ Ինչ տեխնոլոգիայով, ինչպես է դա լինելու, ո՞նց են վերահսկելու դա։ Այս հարցերը պարզ չեն։ Այդ թելադրանքով դա մեծ չափով կլինի արտատարածք կլինի, որտեղ Հայաստանի ինքնիշխանությունը այստեղ չի աշխատելու։ Հիմա տեսեք, ինչ է ասում Ալիևը, ասում է Զանգեզուրյան միջանցք, ինչի՞ չի օգտագործում Տրամփի ճանապարհ եզրույթը, ինչի՞ չի ասում։ Էրդողանն էլ ասում է Տուրանսկի կարիդոր է։ Էրդողանի գործընկերներն էլ ասում են Տուրանի միջանցք։ Սա մեծ հարված է լինելու Հայաստանին, կտրելու է մասնելու է Ադրբեջանի տարածքով եւ Ադրբեջանը կստանա վերահսկողության շատ ուժեղ լծակներ, չէ՞, որևիցե վերլուծական աշխատանքներ, բաներ այսօրվա դրությամբ չի արվում։ Դա զարմանալի է, բայց փաստ է։ Հիմա մենք փորձում ենք այդ մասին անդրադառնալ, փորձում ենք այդ վերլուծականները ներկայացնել, բայց ելի ցավոք սրտի ուշադրությունը շատ այսպես տարօրինակ է, բայց շատ թույլ է։ Մենք չենք հասկանում ինչ վտանգներ կարող են անել։ Ես ասեցի արդեն, եթե անկլավը հանձնեցին վերևից ինչ որ հանգարց, եթե այդպեսի մի սցենար լինի, տասացիներ եւ թուրքերը, որ այստեղ Իրանից մեր ընդհանրապես անվտանգության վիճակը ինչպես է լինելու։ Կան այդ հարցերի պատասխաններ, ես չեմ տեսնում, հա, front office, back office, հա, դա ում համար շրջանակներում, բայց ո՞րն է այդ սուվերենիտետը, դա միայն այսպես անվանում է, թե ռեալ ինչ-որ գործընթաց պիտի լինի։ Սա մեծ շատ լուրջ խնդրեմ է, որ մենք չենք ուզում դա հասկանալ եւ Իրանը շատ լուրջ զգուշացնում է։ Մենք տեսանք ինչ 15 թե 20 երկիր արդեն ռմբակոծում է եւ գնալով սերվում է այդ։ Իսկ չեք մտածում, որ Իրանը, որ կարող ռմբակոծի, ասենք, թե Սաուդյան Արաբիան, Կատարը եւ Իորդանիան, այս հարցում նա կարող է Տրամփի ճանապարհներ արդեն փորձի ուժային
ձևով այդ խանգարել։ Այո, շատ հավանական է, դա չի ուշադրություն դարձնենք եւ հանրությունը, մեր հասարակությունը, հատկապես քաղաքական, այսինքն բաները, շրջանակները պետք է դրանով լրջորեն զբաղվեն, բայց մենք չենք տեսնում այսօր, որ այդ հանրությունների մասին։ Շնորհակալություն։ Ես ուղղակի ավելացնեմ այն լեզվով կողմից այն է Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից լսում ենք էլի այսպես գովասանք, հա թե ինչ է տալու ոչ միայն իրենց եւ Հայաստանին, ապա մենք պարտավոր ենք որպես փորձագիտական համայնքի ներկայացուցիչներ զգուշացնենք այդ վտանգների մասին։ Ես Արթուր Խաչիկյանն է, դա եւ Նորայր Դումանալյանն է, դա եւ որ ուշադրություն է դարձել մի հանգամանքի Գևորգ Գևորգյանը, դա ազգային ճակատի կազմակերպության ղեկավարն է։ Նա ասել է, դուք վերջապես մենք պետք է հասկանանք, որ վերջացրել են այդ բարեգործական մեր միտումներով այդպիսի մի խնդիր։ Այսպես կոչված հազվագյուտ կամ редкоземельные металлы, արդյոք դրա համար չի այս ամենը արվում։ Մենք գիտենք, որ Վենեսուելա իր ուզում է նավթը վերցնի, եթե մտնում եմ ուրիշտեղ, դա ուրիշ բան է ուզում վերցնել։ Այսինքն մենք պետք է բոլոր դեպքերում ուղղակի լավ պատկերացնենք եւ վերջապես այն երբ որ ռիսկերը եւ քանի որ մեջ չեն հիշատակվում ռիսկերը, դա ինքնին խոսում է այդ խոսելիության մասին այս ծրագրում ավելացնել Տեկին Ալավեջան, խոսքը գնում է այս վերջի ուրեմն տեղեկատվության մասին, որ Տրամպի այդ ճանապարհի կառավարման եւ ստեղծման ուրեմն հանձնարարությունները տվել են Կոնստանտին Սակալովին, դա մի բիզնեսմեն է, որ ծնվել է հրե ազգությամբ, ծնվել է Սանկտ Պետերբուրգում, այնտեղ ունի ռուս ոչ միայն բիզնես շրջանների հետ, այլ նաև որոշ կառավարական երևի բաների համար, եթե դա չլիներ նրա, ասենք այն ակցիաները, որոնք տեղուտի հետ են կապված, չէ, թանկերի հետ են կապված եւ Viva Seld MTS նրա վրա իմ կարծիքով որ փորձ է արվում մի քիչ մեղմել ներգրավել որոշ գործընթացների հետ, բայց այսօր ես լսել եմ ուրեմն կարծիքներ, որ իբր թե վերադառնում պետք է Ռուսաստանը այդպես վերահսկել ռուս սահմանապահները պետք է կանգնեն այնտեղ եւ Ռուսաստանի մասնակցում դրան, ես չեմ կարծում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կուզենան ինչ որ կիսել այդ պատասխանատվությունը կամ ինչ Ես դրա չեմ հավատում։ Եվ դիվանագիտական մոտեցումների տարբերությունը բանանել, լուծումներ գտնել առաջին հայացքից տեխնիկական, բարակ կառուցել, քան թե թրիփի։ Այն ձգձգել ինչ-որ ձևով պետք է վերահսկել դա այդպես ասենք եւ մակի ուժեր կարող են Հայաստանի հետ մեկտեղ, հայկական ուժերի հետ մեկտեղ, մակի ներից ապահովեն թրիփի ճանապարհի միջանցքի անվտանգությունը եկող գնացողի համար, այսպես ասենք։ Հիմա կարելի է այդ բաները այդպես անել։ Ինձ թվում է այո, ուղղակի պետք է արագացնել այդ հատվածում։ Եթե նույնիսկ վերևները դեռ չես հասցրել, այդ հատվածում ուժեղ կառուցես, հիմա կարծեմ Հայաստանը եւ Իրանը պայմանավորվել են, որպեսզի գազամուղը, որի բաստողման ունակություն ցածր է, նոր գիծ կառուցեն, այդ նույն բանի մեջ համատնում, ուրեմն ամենալավը, իմ կարծիքով ամենալավը, որ տեխնիկական իմաստով հարցը կարող է եւ կամ մեղմել կամ հանել ընդհանրապես, դա հյուսիս հարավի արագացումն է։ Իմ կարծիքով դա է ճիշտ։
Ինձ մնում է հիշեցնել, որ որպես մարդու իրավունքների առաջի պաշտպան, որպես գլխավոր փորձագետ ասոցիացիայի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, բնակիչները իրավունք ունեն ամբողջովին իրազեկված լինել այն ամենի մասին, ինչը տեղի է ունենում հանդեպ անդրադարձը իշխանությունների եւ որոշ փորձագետների կողմից միայն ու միայն մոլորացնում է եւ հասարակական գիտակցության մեջ կարող է կեղծ սպասելիքներ առաջացնի եւ այսօրվա մեր ասուլիսը նվիրված է եղել անշուշտ նրան, որ նախ եւ առաջ ներքին լսարանը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները օգտվելով իրենց իրավունքից իրազեկված լինել ամեն ինչի մասին, ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետությանը, տվյալ դեպքում նրա անվտանգության եւ անվտանգային հարցերին, մենք փաստորեն ներկայացրեցինք շատ բոլորի ուշադրությունը ոչ միայն դարձնել, այլ սևեռել այս երկու կարևորագույն հարցերի վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հուսով եմ ձեր աշխատանքը ասում են եպրապադյոտ, կոգնի այս բարդ հարցերին ինչ որ լուծում տալ։ Շնորհակալություն, ստեսություն ձեզ։